Սամվել Կարապետյանը, Կարապետյանի ուժը շաբաթ օրը հանրահավաք է անցկացնելու, մասնակցելու եք։ Ոչ։ Ինչու՞։ Ինձ անձամբ դուր չի գալի, որ նման անձնավորությունը մտնում է սենց խաղերի մեջ։ Անիմաստ է, էլի ինքը իրան խայտառակում է։ Իրա պատիվը ոտնահարեց, բան արեց, քո ինչին ա պետք, ինձ թվում ա Պուտինն ա հրահրե որ գա ստեղ։ Բայց եկեղեցուն պաշտպանելու համար Եկեղեցին, եկեղեցին, այ հոգուդ մեռնեմ։ Օրինակ ճիշտ կլինի, այս կաթողիկոսին ես էլ չեմ ընդունում, ասեմ։ Հիմա դե թող արդեն մտածեն հոգևոր թեմաներով ինչքանով ա ճիշտ, սխալ, բան, ես իմաստուն այդքան բան չունեմ, էլի։ Չնայած հազար բան եմ կարդացել մի երեք անգամ Աստվածաշունչ, բայց դա կապ չունի։ Այս իրավիճակի հետ կապ չունի։ Տենց չի, որ ես հոգևոր կյանքից հեռու եմ, էլի։ Անձամբ Հիսուսի քանդակ էլ ունեմ մի քանի հատ արած բան։ Դա տենց չի, որ ես հեռու կանգնած անձնավորություն եմ։ Բայց ճիշտ չի։ Ինձ թվում է հարգարժան Կարապետյանը թողի գնա Մոսկվա իրա գործերով զբաղվի, ինչի տա պետք սա։